Նախ պետք է ասել, որ հենց պատերազմը սկսվել է բավականին խնդրահարույց հարց է, որտեւ տարիներ է ի վեր մենք պնդում էինք հետեւյալը, որ մեր տարածաշրջանում միակ սուբյեկտը, որ անվտանգություն արտադրող է, ոչ թե սպառող, դա Արցախն էր։ Եւ կանխատեսում ենք, որ Աստված մի արասի, եթե Արցախի հետ որևէ բան պատահի, ապա մեր ամբողջ տարածաշրջանը մտնելու է պատերազմական իրավիճակի մեջ եւ հիմա այդ իրավիճակը պաշտպանվում է։ Ինչ մնում է պատերազմին եւ դրա հետևանքներին, ես կարծում եմ դրա հիմնական պատճառը Հայաստանում տեղի ունեցած իշխանափոխության եւ հետագայում վեկտորի փոփոխության խնդիրն էր, որ դրվեց Հայաստանում, եւ դա տարածաշրջանի որոշ պետությունների համար, որոնք բավական լուրջ գործոն են տարածաշրջանում, ցանկալի չէր։ Եւ դա երևի թե հնարավորություն տվեց նաեւ մեր նոր իշխանությունների, եթե կարելի է նրանց իշխանություն անվանել, սխալ քաղաքականությունը հանգեցրեց նրան, որ Ադրբեջանը, ի դեմս Ալիևի, հասկացան, որ ժամանակն է օգտվել պահից, շատ ճիշտ հաշվարկեցին,